Միա ժամանակ ստեղծումով։ Նայեք, ըստ էության, ինչու եմ ես խոսում այն մասին, թե ինչու 21-ին հանեցիք նույն կարգավորումը, որտեղ հստակ կարգավորված էր 16 տարեկանից բարձր երեխաների նման տեղեկատվություն ստանալու իրավունքը, եւ ինչու հիմա նորից վերվեց։ Այո, եղել է այդ իրավունքը, եւ հիմա, երբ որ մենք ձևակերպումը տալիս ենք, մինչեւ 16 տարեկան երեխան իրավունք ունի այդ տեղեկատվությունը ստանալու, դրանով մենք արձանագրում ենք, որ այն բացառությունները, այն սահմանափակումները, որ տրված են տեղեկատվություն ստանալու մինչև 16 տարեկան երեխայի, 16-ից հետո չի աշխատում այդ բացառությունները, իսկ այդ բացառությունների մեջ հստակ գրված է, որ դրանք այն դեպքերն են, այդ բացառությունները, երբ նման տեղեկատվությունը կարող է բացասաբար ազդել երեխայի առողջության վրա, բացասաբար ազդել բժշկական միջամտության վրա։ Սրանք մենք հանում ենք հաշվի առ, փաստորեն տպավորություն է ստացվում, որ մենք օրենսդրության մեջ երեխայի կարգավիճակը 18-ից իջեցնում ենք 16։ Եվ սա նկատելի է դառնում արդեն տարբեր օրենսդրական փոփոխությունների մեջ։ Սա ողջամիտ կասկած է առաջացնում, որ մենք ինչ որ նպատակ ունենք 18-16 սարքելու։ Երեխաների հղիության արհեստական ընդհատման 18-ը դարձրեցինք 16։ Հիմա սա դարձնում ենք 18-16 անկախ նրանից նա վնասելու է իրեն թե ոչ։ Այսինքն, ինչ ենք ուզում անել մենք։ Մենք իսկապես 16-ից 18-ի համար այդ վնասները, վտանգները չենք ուզում հաշվի առնել, թե նրանք արդեն երեխա չեն, սա եմ ուզում հասկանալ։ Համեցեք, քանի որ մի դեպքում իրավունք տվեցինք ելույթի, ձեզ նույնպես իրավունք ենք տալիս։ Տիկին Քյուրեղյան, հանձնաժողովի նիստից հետո, երկու օր հետո եկաք ինձ մոտ, իրար հետ էս ամեն ինչը քննարկեցինք։ Հիմա այստեղ նորից ամբողջը խառնում եք իրար, հղիության արհեստական ընդհատումը 18-ից իջացվել են 16։ Ես ձեզ նորից հիմնավորեցի այդ նախագիծի ինչի մասին է։ Ամբողջությամբ խեղաթյուրված եք ներկայացնում, ընդհանրապես կարգավորումների մասին էր, եթե առկա լինի հղիություն այդ տարիքի անձի մոտ։ Դա ինչ վերաբերում է դրան։ Այստեղ փոփոխությունը վերաբերում է, քին Քյուրեղյան, ձեր նշած հոդվացի երկրորդ մասին, նախկինում այդ կարգավ, այդ ձևակերպումը եղել է երկրորդ մասի երրորդ կետին միայն վերաբերելի, որը որ հանվել է 21 թվականին կառավարության վերած նախագծով։ Այստեղ կարգավորումը բարձրանում է երկրորդ մասի մակարդակ և վերաբերելի է բոլոր երեք կետերին, երկրորդ մասի։ Խնդրեմ, մի խեղաթյուրեք, եթե ներկայացնում եք անհամապատասխանությունը ձեր կողմից հայտնաբերված, այսպես ասած, հստակ ներկայացրեք։ Մենք սա իմ սենյակում մանրամասը քննարկել ենք, ուզում եք էլի քննարկենք, բայց խնդրեմ ճիշտ ներկայացրեք խնդիրը որն է, եւ եթե անձը իրավունք ունի համաձայնություն տալ իր բուժական միջամտություն ստանալու կամ չստանալու համար, իսկ մերժելու, անկախ դա կվնասի իրեն, չի վնասի իրեն, այստեղ անտրամաբանական է այդ բուժման արդյունքների մասին ինֆորմացիա արգելել ստանալը։ Այսինքն, այս անհամապատասխանությունը վերանում, եւ ասում եք կարող է ազդեցություն ունենալ երեխայի վրա։ Այո, այդ տրամաբանությամբ կարող է չափահասի վրա եւս բացասական ազդեցություն ունենալ, եթե նրան ասենք իր առողջության հետ կապված որևէ խնդիր կամ հիվանդության մասին։ Այսինքն, այստեղ պետք չի առանձնացնել 17 տարեկան անձը 21 թե 25 տարեկան։ Այդ խնդիրը ամեն դեպքում կարող է լինել։ Կարգավորմամբ համապատասխանեցնում է երկու տարբեր դրույթների հետ կապված, ավերացվում է անհամապատասխանությունը ընդհանրապես։